Լավ վիճակում հարմար գնով բնակարաններ փնտրելիս վերջին օրերին մի շարք քաղաքացիներ հայտնվել են խաբեբաների թիրախում։ Մի դեպքում Լիստեյեմի, մյուսում ֆեյսբուքյան հայտարարությունների միջոցով են գործել խարդախները։ Վարձակալների վստահությունը շահել են տարբեր կերպ՝ սեփական անձնագրի նկարի ուղարկումից մինչև Հանցավորը ներկայացել է որպես ԴՀԿ-ի աշխատող եւ համոզել մարդկանց, որ ինքը ներգրավված է սնանկության գործերով, որոնցով հնարավոր է շատ էժան գներով բնակարանների վաճառքի, արգովաճառքի մրցույթներ ապահովել եւ դրա համար պահանջել է անձանցից որոշակի գումար, որպեսզի այդ գործընթացները կարողանա կազմակերպի։ Քննչական կոմիտեն բնակարանների խարդախության դեպքերի վիճակագրություն չունի, դրանք ընդգրկվում են ընդհանուր խարդախությունների վիճակագրության մեջ, սակայն կառույցից նշում են, որ նման դեպքերի թիվն ավելացել է հատկապես Ռուսաստանից սկսած մեծ հոսքից հետո։ Բազմաթիվ քրեական վարույթներ ունենք ներկայումս քննվող, միայն վերջի շրջանում 4 քրեական վարույթ ենք ուղարկել դատարան, որոնցով անցնում են տասնյակ տուժողներ։ Խաբեբաները հրապարակում են գոյություն չունեցող բնակարանների նկարներ, օրավարձով բնակարանը փորձում վարձակալության հանձնել ամսական վճարով։ Մեզ դիմավորում են 3 հոգի են, հայրը, 2 որդիները, այսինքն որպես ընտանիք ներկայանում են, ընդունում են, տունն են ցույց տալիս ու նաև ասում են, որ ոնց ուզենք այդպես կարող ենք անել, կարող ենք պայմանագիր կնքել, կարող ենք առանց պայմանագրի, ասում են, որ գումարը նախնական տանք, իդեպ կանխավճարը ներառյալ, ամսական $700, երկուսն իրար հետ 1400։ Գումարը փոխանցելուց հետո բնակարանի սեփականատերերի հետ այլևս կապ հաստատել չի ստացվել։ Հետո պարզվել է, որ բնակարանը իրականում օրավարձով տրվող է, չի պատկանում այդ մարդկանց։ Տուժողը դիմել է ոստիկանություն։ Քննչական կոմիտեից ասում են, նման խարդախություններն առանձնահատուկ են նրանով, որ նույնիսկ բացահայտվելուց հետո խարդախները հիմնականում հրաժարվում են փոխհատուցել գումարը։ Այսպիսի դեպքերից խուսափելու համար իրավապահ կառույցից հորդորում են։ Երբեք ամբողջությամբ չվստահել հայտարարությունը հրապարակողներին, տեղում անմիջականորեն տվյալ բնակարաններում ներսում ծանոթանալ բնակարանին, անկախ նրանից թե ինչ ուրեմն լուսանկարների են առերեսվել, համոզված լինել, որ փաստաթղթերը վերաբերում են տվյալ բնակարանին, որոնք իրենց ներկայացվում են, կամ առհասարակ տվյալ բնակարանների հետ կապված այդ անձինք ունեն որոշակի գործարքներ իրականացնելու լիազորություններ թե ոչ, իսկ նմանատիպ գործարքներ անելու իրավունքը արձանագրվում է համապատասխան ուրեմն փաստաթղթերով եւ նոր դրանից հետո միայն կատարել համապատասխան փոխանցումները։ Քննչական կոմիտեից նաև խորհուրդ են տալիս խարդախություններից առավել պաշտպանված լինելու համար բնակարան վարձակալելիս գումարն արձառն չտրամադրել, այլ փոխանցել հաշվեհամարի։ Էմիլիա Հոսյան, Ռաֆիկ Սողոմոնյան, Լուրեր։